Oh.
Ալելույա, ալելույա։ Դարձին ծակավորի կուսանքս հետ նրա, եւ զնկերս նրա դարձի նման։ Ընթերցվածս հարակած։ Նրա ամուսինը գովում է նրան ասելով. Շատ ուստրեր հարստություն ձերբերին, շատերն էր սխրագործություններ կատարեցին, բայց դու գերազանցեցիր նրանց և անցար բոլորից, քո մեջ կանացիք եղծ բարեհաճություն չկա, և ոչ է սին գեղեցկություն, արդարև իմաստուն և բարեպաշտ կինը պիտի օրհնվի, նա պատիվ է տալիս Աստծուց երկյուղ կրողներին, դուք է նրա շուրթերի պտղից պատիր տվեք նրան, և թող նրա ամուսինը գովաբանուի, դրսում կանզի, եթե մարդուս ճամփան բաց է նրա հայացքի առջև, ապա նաև հաջողություն պիտի գտնի Հավիտյանս Հավիտենից։ Ընթերցում Եսայու մարգարեությունից։ Ես պիտի հրճվեմ տիրոջով, որովհետև նա ինձ փրկությանս գեզդ և ուրախության պատմության ակցրեց, որպես պեսայի պսակ դրեց իմ գլխին։ Եվ որպես արծի զուգեց ինձ զարդով, ինչպես երկիրը, որ աճեցնում է իր ծաղիկներով, և ինչպես պարտեզը, որ ծրեցնում է իր սերմերը, այնպես էլ Տերն է այդ բերելու իր արդարությունն ու ցնծությունը բոլոր ազգերի առաջ, չեմ լրի անուն Սիոնի և չեմ ների անուն Երուսաղեմի, մինչև չծակի նրա արդարությունը ինչպես լույս և չբոցավարվի նրա փրկությունը ինչպես փայլակ, հեթանոսները պիտի տեսնեն քո արդարությունը, թագավորները քո փառքը, և դու նորանունով ես կոչվելու և Տերն է անվանելու։ Տիրոջ ձեռքին բարեկեցության պսակ պիտի դառնաս, և քո Աստծու ձեռքին արքայական թագ։ Ընթերցում Պողոս Առաքյալի կողմից Ռոմեացիներին գրված նամակից։ Եղբայրներ, աղաչում եմ ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսով և հոգու սիրով մարտակից լինել ինձ համար Աստծուն ուղված աղոթքերի մեջ, որպեսզի ազատվեմ ավատքի դեմ ապստամբողներից, որ հրեաստանում են, և որպեսզի Երուսաղեմի ծառայությունը ընդունելի լինի սրբերին, այսպես ուրախությամբ գալով ձեզ մոտ Աստծու կամքով հանգստանամ ձեզ հետ, և թող խաղաղության Աստվածը լինի ձեզ բոլորիդ հետ, ամեն։ Հանձնարում եմ ձեզ Հիվեին մեր տիրոջը, որ սպասավորն է կենքրայի եկեղեցու, որպեսի տիրոջ անունով ընդունեք նրան, ինչպես վայել է սրբերին և հոգ տանեք նրան, ինչ կարիքների մեջ էլ դիմի ձեզ, քանզի ինքն ևս հոգատար եղավ շատերին և ինձ ևս։ Ալելույա, ալելույա, կացե դժխոն դաչ մեկում է անդերձս ոսկե ուրս, զարդարյար եղ պաչուջյալ։ Ոչ ապատնեն երկու չունչը ուղ,
Դամ դինի ոչ բաճարի եւ մի ինոցանե հետքի ոչ անցի առանց որդերո, այլ ձեր եւ ամենանիս հեր գլխոտ հպյալ է, եւ ատ մի երկումցիցի զի լավ եք կանս բազում չնչխուկս, ամենայն որ ոստովանեցի իս առաջի մարդկան, ոստովանեցից եւ եսս նման է առաջի որ իմո, որ հեսիս է, եւ որ ուսուցից իս առաջի մարդկան, ուրացի իս առաջի մարդկան, ուրացայց եւ եսս նա առաջի որ իմո, որ
Yeah.
Ամբարձին դրում քաբիտենից եւ մրցել թակավոր առած, ով է սա թակավոր պարած է ձոր զուտյան դրով, ձեր կարողի պատերազմի։ Ամբարձեր նիշանը դրում ընձերի մեր, ամբարձին դրում քաբիտենից եւ մրցել թակավոր պարած, ով է սա թակավոր պարած եւ ձեր զուտյան։ Սա ինքն է թակավոր պարած եւ ձեր զուտյան։ Օրնյալ, երկյալ, անվանյալ, օրնյալ, որ գալոց ձեզ, օրդություն բարձրը։
Jesus.
Հանուն Հոր և Օրդվող և Օգվույն Սրբով, ամեն։ Սիրելի բարեպաշտ հավատացյալներ, Հոգեգալստյան տոնից շաբաթ անց, երկու շաբթի օրը, Հայաստանյայց առաքելական Սուրբ Եկեղեցին նշում է Սուրբ Իբսիմյանց կույսերի հիշատակի տոնը։ Եթե Հոգեգալստյան հիշատակումով նշում ենք նաև Քրիստոսի ընդհանրական եկեղեցու ծնունդը, ապա Սուրբ Իբսիմյանց կույսերի և ապա Սուրբ Գրիգոր Լուսավորչի վիրապից երգի հիշատակմամբ նախապատրաստվում ենք նշելու հայաստանյայց առաքելական Սուրբ Եկեղեցու ծնունդը, ինչի համար և աստվածային անքննելի կամքով նահատակվեցին այս սուրբերը։ Ինչպես ավանդում են մեզ հայոց պատմիչներ Ագաթանկևոսը, Խորենացին և ուրիշներ, ինչպես նաև վարքագրական այլ աղբյուրներ, Հռոմի Դիոկլետիանոս Կայսեր օրոք Հռոմի լեռներում գտնվող Սուրբ Պողոս առաքյալի վանքում աղոթական կյանքով ապրում էին շուրջ 300 կույսեր, որոնց մայրապետն էր Օգոստոս Կայսեր կողմից սերող մի կույս Գայանե անվան։ Մանկուց այս վանքում Գայանեի խնամության ներքո էր մեծանում դարձյալ հակավորական տոհմից ծագում ունեցող ըստ ավանդության Կլավդիոս Կայսեր տոհմից սերող և սքանչելի գեղեցկությամբ մի օրիորդ դիպսիմեն։ Հեթանոս Կայսրը, չնայած իր կնոջ Ելևթերիայի կենդանությանը, կամենում է ևս միկին ունենալ և երկրի տարբեր կողմերն է ուղարկում իր մարդկանց երկրի գեղեցկագույն օրիորդին գտնելու համար։ Կայսեր հրամանով բռնությամբ մտնում են նաև Սուրբ Պողոսի վանք, այնտեղ տեսնում բարձրահասակ և վայրճագեղ Իբսիմեին և հիանալով նրա գեղեցկությամբ մի մարդահասակ տախտակի վրա նկարում նրան ու պատկերը տանում Դիոկլետիանոս Կայսեր։ Վերջինս աննման գեղեցկությամբ զմայվելով հրամայում է իր մոտ բերել Իբսիմեին և հարսանիքի պատրաստություն տեսնել։ Քրիստոսի հանդեպ մեծ սեր ու նվիրումը ստիպում են Իբսիմյանց կույսերին լրելյային փախչելու Հռոմից, գալիս հասնում են Եգիպտոսի Ալեքսանդրիա քաղաքը, ապա մտնում Երուսաղեմ։ Մոտ մեկ ամիս մնում են այնտեղ շարունակ աղոթքով դիմում Սուրբ Աստվածածնին իրենց փրկության ճանապարհը ցույց տալու համար։ Եվ ահա տեսիլքով նրանց է երևում Տիրամայրը, պատվիրելով մեկներ Արարատյան երկիր Հայաստան։ Ճանապարհին հույսերից ոմանք մնում են Եդեսիա քաղաքում, իսկ Գայանեն, Իբսիմեն և մի քանի տասնյակ հույսեր, շարունակելով իրենց ընթացքը, հասնում են մինչև Վասպուրական նահանգում գտնվող Վարագա լեռը։ Ավանդության համաձայն Կլավդիոս Կայսեր կին պատրոնիկ է թագուհուն պատկանելիս է եղել Տիրոջ խաչապայտից մի մասում, որը փոխանցվելով սերնդե սերունդ բաժին է ընկել Սուրբ Իբսիմեի ծնողներին, ովքեր նրան մանուկ հասակում Սուրբ Գայանեին հանձնելիս խաչապայտի մասունքը անցկացրել են իրենց դստեր պարանոցը։ Ճանապարհին այս Սուրբ մասունքի միջոցով բազում հրաշներ են գործվում հայոց աշխարի տարբեր վայրերում, որոնցով անցնում էին հույսերը։ Երբ հասնում են Վարագա լեռ, մտնում են այնտեղ ապրելով գետնափոր խցերում, ապա հրաշագործ Սուրբ մասունքն այնտեղ հովիտակ ամփոփելով շարունակում են ճանապարհը և հասնում են հայոց մայրաքաղաք Վաղարշապատ և բնակվում նրա
Հյուսի Սարևելյան կողմում գտնվող այգիների հնձանում։ Սնվում են իրենց ունեցվածքը վաճառելով, քույրերից մեկն էլ տիրապետելով ապակե գործության արեստին, ապակյա ուրույնքներ է պատրաստում և վաճառում և հոգում են այդպես իրենց կարիքները։ Այդ ժամանակ Դիոկլետիանոս Կայսերն իր տերության տարբեր կողմերը սուրանդակները ուղարկում փախստական կույսերին գտնելու։ Մի պատվիրակ է ուղարկում նաև հայոց կրթած թագավորի, բերելով Կայսեր հրովարտակը, ուր բախարակվում են քրիստոնեական հավատքն ու նրա հետևորդները, ինչպես նաև հայտնվում է Հրիպսիմեի մասին։ Կայսրը խնդրում է, որ տրթատը գտնի նրան և ուղարկի նրան իր մոտ։ Սակայն եթե նրա գեղեցկությունը հաջող կթվա հայոց թագավորին, վերջինս Հրիպսիմեին կարող է իրեն պահել։ Տրթատն իսկույն սուրհանդակներ է ուղարկում հայոց աշխարհի տարբեր կողմերը, և այնքան մեծ աղմուկ է բարձրանում Հրիպսիմեի աննման գեղեցկության մասին, որ թագավորը մեծ ցանկությամբ լցվելով կամենում է օր առաջ գնության առնել գեղեցկուհուն։ Արքունիքից ոսկեպատ գահավորակներ և սպասավորներ է ուղարկում կույսերի կացարանը Հրիպսիմեին պատվով բերելու իր մոտ։ Սակայն կույսերը աղոտքով գոտեպնդված դիմադրում են և ի պատասխան տիրոջն ուղղված նրանց աղերսների սաստիկ որոտի ձայն է լսվում և ահաբեկվելով հավաքված ուրներան բազմությանը և երկնքից լսվում է եկնավոր տեսային ձայնը, որ խաճալելում ու զորացնում է իրեն հարսնացյալներին։ Թագավորն իմանալով վերջիններիս դիմադրության մասին հրամայում է այս անգամ արդեն բռնությամբ իր մոտ բերել Հրիպսիմեին։ Գալիս է հայոց թագավորը, մտնում սենյակ, կամենում բռնությամբ տիրանալ իր հրամանին անհնազանդ Հրիպսիմեին։ Իր զորեղ ուժով ու քաջագործություններով հրճակված արքան գրեթե 7 ժամ մակարելուց հետո պարտվում է Սուրբ Հոգով զորացած կույսին։ Իվերջո հրամայում է բերել Գայանեին և երկուսին էր սպանելու սպառնալիքով, ստիպում, որ Գայանեն իր սանին համոզի կատարելու արքայի հրամանը։ Սակայն հոգևոր մայրը շարունակ սրտապնդում է իր սանին չերկյուղելու և անորեն հրամանին չենթարկվելու։ Այս բանի համար Գայանեին բազմից զգանահարում են, սակայն նա անդրդվելի է մնում։ Իսկ Հրիպսիմեն պարտության մատնելով տրթած թագավորին ու ճեղքելով մարդկային ամբոխը, ասնում է իրենց կացարան, քույրերին ավետիս տալուց հետո քաղաքի հյուսիսային կողմով գնում հասնում է մի բարձրադիր վայր և այնտեղ աղոթում Աստծուն իր տիրոջ անվան համար, զորանալով պատրաստվել նահատակության։ Եվ ահա այդ նույն գիշերը, մինչ Հրիպսիմեն աղոթում էր, թագավորի իշխաններն ու դահիճները վառած ջահերով գալիս գտնում են նրան և նահատակում։ Նույն օրը և նույն տեղում դահիճները սրամահ են անում կույսերից ևս 32 հոգու, ովքեր եկել էին Սուրբ Հրիպսիմեին օգնելու ազատվել դահիճների ճիրաններից։ Ահա այսպես են ագաթանգեղոսի վկայությամբ նահատակվում Քրիստոսի հավատարի ու քաջարի վկայուհիները ընդամենը 37 հոգի, արժանանալով եկնավոր անթարան պսակների և իրենց հայրյամբ, բողոքելով հայոց հողը, այն նախապատրաստելու համար այն մեծ դարձին, որ շուտով տեղի է ունենալու Արտաշատի խոր վիրապում բանտարկված մեկ ուրիշ մեծ մարտիրոսի Սուրբ Գրիգոր լուսավորչի ձեռքով։ Եվ Հրիպսիմեան կույսերը նահատակվում են Սուրբ Գրիգոր լուսավորիչը վիրապից դուրս գալուց հետո
գնում է այն վայրերն ու անթաղ ընկած էին սրբուհիների մարմինները, որոնք չնայած իննօրյա անկենդանությանը բնավ չէին ապականվել։ Սուրբ Գրիգորն իր ձեռքով փաթաթում է նրանց իրենց իսկ պատառոտված հագուստների մեջ և ամփոփում նրանց մարմինները իրենց նահատակության վայրերում։ Այնուհետև սկսվում է իր կարոշտությունը աստվածային տնօրինությամբ պատուհասված ու դիվահարված հայոց արքային իշխանավորներին ու ժողովրդին։ Հիասքանչ են տիրոջ գործերը, իր ընտրյալների մշտամնա աղոթներով նախապես սրբագործում է այն վայրը, ուր հետով պիտի սկիզբ դներ մի ողջ ժողովրդի դարձի։ Այս քարոզության ավարտին Սուրբ Գրիգոր Լուսավորիչը ձեռնամուխ է լինում հույսերի վկայարան եկեղեցիների կառուցմանը, ճիշտ այն վայրում, ուր նրանք ընդունեցին մարտիրոսության տեսակը։ Հայոց արքան աղաչում է Գրիգորին իրեն բժշկել, որպեսզի ինքը ևս կարողանա մասնակցել վկայարանների կառուցմանը, և Սուրբ Նաղոթքով դիմում է հրիպսիմյան կույսերին, և ահա նրանց բարեխոսությամբ բժշկվում է տրթատ արքան, դաժանորեն սպանվածները բժշկություն են շնորում իրենց սպանողին։ Սրտում ունենալով իրենց տիրոջ սերն ու անհիշաչարությունը, ով խաչի վրա տանջվելիս իրեն խաչողների համար աղոթում է հորը։ Տրթատը Սուրբ Գրիգորի իրամանով թողում է հույսերի գերեզմանները, ապա ծանր քարեր բերում վկայարանների համար։ Հետագայում այս վկայարանների տեղում կառուցվեցին նոր հոյակեր այս տաճարները։ Սիրելի բարեպաշտ հավատացյալներ, մեր հավատքի հայրենից ժառանգած բարեպաշտությամբ ու հավատքով Սուրբ հույս Հրիպսիմեի բարեխոսությամբ աղոթքով հայցենք ամենաբարձրյալն Աստծուն, մեր եկեղեցու ուխտավոր ժողովրդի և մեր հայրենի երկրի խաղաղ ու ապահով օրեր պարգևելու համար։ Թող հույսի անմիջական օրհնությունը մեզ ամենքիս վրա լինի, որպեսզի նույն հոգով, նույն ոգով, նույն անդրդվելիությամբ կարողանանք դիմակայել ու հաղթահարել ամեն մի փորձություն, և մեր տիրոջ պարգևած ամեն մի գալիք օրը ապրենք քրիստոնյաբայել կենցաղավարությամբ և հայրենիքը շենացնենք նախանձախնդիր հոգով։ Շնոր, սեր, խաղաղություն Եղիցին ձեզ և ընդամենեսյանս։
Thank you.
Սայեգյան ույս արություն, կաղություն և թղություն մեղաց, Սամոս ասաց էրկյանան սոմերում, Սամոս ասաց էգեկնավորը ստակավորիս մերուման մահիր, Գորվստի կարս կերով էյակավ։ Կանզի մեղա խորդով, բանի եմ գործով, կամա եվա կամա գիտությամ, իվան գիտությամ, մեղա աստվածով, աստված թողություն շնորես սե։ Մեղա ոտվողս ես ողությամ սորավ, մտոգս ես շաշվամ սորավ, մարդնովս ես գայությամ սորավ։ Մեղա զորությամ, ճարավանությամ, ուսահատությամ և տերամտությամ մեղա աստուծով։ Աստված թողություն շնորես սե։ Մեղա չարկորդով մտացս նենգությամ, ատելությամ, թերքիք, մախանով, հաճախանով, տուրությամ, որնկական խորդով, արվական, իգական, անաստական, գրաստական, գազանական, իգիշերի վիտվնջան, երազական գիտությամ և անլճական գարշախտեղությամ մեղա աստուծով։ Աստված թողություն շնորես սե։ Մեղա ցանկությամ, մարդուս հեշտությամ, ղերությամ, հորանշվամ, քնոր շարժությամ, մարդուս ես զազրագործությամ, իպես պես ախտս, հեշտալարությամ, լսևյացը, սարատությամ, աճացս, ցանկությամ, սրտիս, իգությամ, ռնգացս, պակշտությամ, բերանույս, անժուշկալությամ, շվայտությամ և արպեսությամ, մեղա աստուծո։ Մեղա ճարաբանության լեզվի, ստախոսության, սուտ երկրամ, երջազանցության, ակարակության, վիճաբանության, վասակության, շոգմոգության, սուզատարկաբանության, երծաղու, զրախոսության, հերձախոսության, հեվանիցաբանության, դրժնջելով, դժգոհելով, բամբասելով և հայոյելով մեղա աստուծո։ Մեղա գողությամ ձերած սակայլով, զրկելով, հարկանելով, սպանանելով և ընկաշ սացելով, մեղա աստուծով։ Աստված թողություն շնորես սե։ Մեղա ամենայն ոտվածով չինված ույս և ամենայն անդամոտ մարդույս, հնգյակս գայանոգս և եցեքիս շարժմամս, վերամբար խոտնարությամ և այրակաշ մեղկությամ, այս և այակ խոտորելով, զարաշնոցն մեղանչելով և վերջնոցն չարնշավակ գոլով մեղա աստուծով։ Աստված թողություն շնորես սե։ Այլ է մեղա յոտնիցը սանսանոք մահացում է ոգը պարկությամ և մասանքնորի, նախանձու և մասանքնորի, պարկությամ և մասանքնորի, ծուլությամ և մասանքնորի, ագահությամ և մասանքնորի, ոգնամորությամ և մասանքնորի, բղջախողությամ և մասանքնորի, մեղա աստուծով։ Աստված թողություն շնորես սե։ Այդ է մեղա ամենայն պատվիրան աստուծով, հանձնարելյանսն և հրաժարելյանսն, զիվոճս անձնարականսն կատարեցի ոչ հրաժարելյանսն հերացա, Սորեն սարի օրինաց հետկացայի կարգս քրիստոնեության հրավիրեցա և գործովս անարժան գտա, գիտելովս չարըն կամավ, որացայի վարյած գործոց ես ինձ են հերացա, բայինց, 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 զորնասըն կամ զորն թոստովանին, զիանքիվ են անցանքին, անասել են անորդությունքին, աններել են ծարքին և ամբժշկել են բերքին, մեղա աստուծո։ Այս սուրբս կեզ ունիք միշտոր տաշտության բարոխոսար միածին որդին աստուծով, զիշխանքյան մտվոր տվյալ է կեզ, արձակեց ես մեզի կապանած մեղաց մերոց աղաչեն կսկես։ Տեր փողոր միա, Տեր փողոր միա, Տեր փողոր միա, փողոր մեզցի ձեզ մարդասեն աստված, և թողություն շնորես սե ամենայն հանցանասերոց, հոստովանացելոցն և մորացելոցն, և ես կարգավս քահանայական իշխանության, և հրամանավն աստվածային, թե զոր արձակից եք երկրի, եղիցի արձակյալ երկինս, նովին բանին արձակեմս ձեզ, համենայն մասնակցեն է մեղածերոց, ի խորդոց, ի բանից և ի գործոց, հանուն հոր և որդվո
եւ հոգուի սրբով եւ դարձյալ տամս ձեզի խորհուրդը սուրբ եկեղեցվո զիզոր ինչ գործիցեք բարիս եղիցի ձեզի բարի գործություն եւ հարս հանդերձյալ կենացն ամեն Yeah.
Ովքեր դուրս են գալիս, թող դուրս գան։ Oh,
Thank you.
Amen. Alleluia. Amen.
Բաղանյաս մեզ Քրիստոս Աստված ընդհովանյաս ցուց եւ պատվական հաշվով ի խաղաղություն։ Հրկիա զատյա հերևելի եւ աներևույթ աշնամույթ, արժանավոր յագողությամբ փառավորել ըստ Հայր եւ Ծովքի եւ Աստծո Օգնի, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն, օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Երիցի անունքո, եկեսե արքայությունքո, Երիցի կամքո, որպես երկինս սևերքրի, ըստաց մեր հանապազոր, դու մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպեսի մենք թողում մերով սպարտապանած, և մի տանիրուս մեզի փորձություն, այն պրկյած մեզի չարել, զիքոյի արկայություն, եզորություն և պարտ հավիտյանս, ամեն։ Օրդնյալ կեղերուկ իշնորած ու հոգույն երդայքի խաղություն, Եթերը մեր Հիսուս Քրիստոս, Երիտի ընձեր և մեզ ամենեսյանը։ Ամեն։ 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 Ամ